Ադրբեջանը բաց այդ խոսում է ժողովրդավարական հարևանի դեմ ագրեսիա սկսելու իր ծրագրերի մասին։ Այս մասին Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի 2023 թվականի ձմեռային նստաշրջանի նիստում հայտարարել է Ռուբեն Ռուբինյանը։ Նա իր գործընկերերին է ներկայացրել հայ-ադրբեջանական հարաբերությունների վերջին զարգացումները։ ԵԽԽՎ-ն երեկ որոշել է քննարկել Լաչինի միջանցքի շրջափակման մարդասիրական հետևանքների հարցը այս նստաշրջանի օրակարգում։ Dear colleagues, during the last session, Վերջին նիստի ընթացքում մենք քննարկում անցկացրինք այն բանից հետո, երբ Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա, օկուպացրեց դրա մի մասը և ռմբակոծեց քաղաքացիական ենթակառուցվածքները Հայաստանի տարածքի խորքում։ Դեռ այն ժամանակ քննարկման ընթացքում բանախոսների մեծ մասը Ադրբեջանին կոչարեց անհապաղ դուրս բերել զորքերը Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Արդեն անցել է մի քանի ամիս և ցավոք սրտի չեմ կարող ասել, որ դա կատարվել է։ Իր ելույթում Ռուբեն Ռուբինյանը ներկաներին վստահեցրել է, Ադրբեջանը հիմա էլ է շարունակում օկուպացնել Հայաստանի ինքնիշխան տարածքը։ Սրա մասին են վկայում նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի կողմից արված հայտարարությունները։ Վերջերս Ադրբեջանի նախագահ Ալիևը հպարտությամբ հայտարարեց, թե Ադրբեջանն այժմ ունի ավելի լավ դիրքեր, որոնք անհրաժեշտ կլինեն ապագայում Հայաստանի օբյեկտներին հարվածելու համար։ Բայց սա ամենասարսափելին չէ, որ պարոն Ալիևն ասել է այդ ռևիզիոնիստական և ռազմատենչ հայտարարության մեջ։ Նա նշել է, որ Հայաստանի կեսը պատմական Ադրբեջանի մաս է, ներառյալ մայրաքաղաք Երևանը։ Նա Հայաստանն անվանել է արևմտյան Ադրբեջան։ Այս ցավալապաշտական տերմինը մտել է Ադրբեջանի պաշտոնական խոսույթ և դա վկայում է Հայաստանի Հանրապետության դեմ ագրեսիան շարունակելու ակնհայտ մտադրություն մասին։ Սա չպետք է ընդունելի լինի։ Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի ձմեռային նստաշրջանի օրակարգում Լաչինի միջանցքի շրջափակման մարդասիրական հետևանքների հարցի քննարկմանը դեմ է արտահայտվել միայն ադրբեջանական պատվիրակության ղեկավար Սամատ Սեյիդովը։ Ես դեմ եմ այս հարցով ընթացիկ հարցերի քննարկում կազմակերպելուն, քանի որ այդ ամենը ճիշտ չէ։ Ես գիտեմ, կլինեմ փոքրամասնություն, բայց պիտի ասեմ, որ սա ճիշտ չէ։ Լաչինի միջանցքը բաց է։ Հենց այդ է պատճառը, որ երբ դուք քննարկման վերնագրում գրում եք շրջափակում, սա չի համապատասխանում իրականությանը։ Այս պատճառով էլ ես դեմ եմ և ունեմ փաստեր։ Ռուբեն Ռուբինյանը հայտարարել է, որ Սամատ Սեյիդովի առարկությունը նախագահությունը չպետք է ընդունի, ապա հակադարձել նրան։ Սամատ Սեյիդովի առարկությունը նախագահությունը չպետք է ընդունի, քանի որ ԵԽԽՎ նախագահի հարցից հետո ով է դեմ, ոչ մեկ չէր արձագանքել։ Դա դեմ է կարգին։ Ինչ վերաբերվում է Լաչինի միջանցքին, ապա այն փակ է և ունի աղետալի հետևանքներ։ Դա հումանիտար ճգնաժամ է և այդ հարցն անպայման պետք է քննարկվի։ Չնայած ադրբեջանական պատվիրակության անդամները դեմ են արտահայտվել այս քննարկմանը, սակայն հարցն այնուամենայնիվ դրվել է ԵԽԽՎ քվեարկության։ Այն ընդունվել է ձայների 91 կողմ, 13 դեմ, 13 ձեռնպահ հարաբերակցությամբ։ Քննարկումը տեղի կունենա հունվարի 26-ին Լիա Գումարնիստի երկրորդ հատվածում։ ԵԽԽՎ Հայաստանյան պատվիրակությունը հնարավոր բոլոր գործիքներով աշխատում է, որ այս հարցն էլ ավելի միջազգայնացվի և Ադրբեջանի վրա ճնշումն ավելանա, ավելի ուշ հայտնել է Ռուբեն Ռուբինյանը։ Լուսինե Գրիգորյան, Freenews, Ազատ լուրեր։